96 տարեկան երկարակարգ չի, հայրս եկավ ձեռքիցս բռնեց տարավ, ասեց չխանգարեց եւ չեմ փոշմանել, որ եկել եմ, չարությունով մի պատասխան է, վառ գույներ եմ սիրում, այն չեմ ինչ որ եղել եմ, դե փող չունեի որ տոմսանեի, ուր գնացին խեղճ ու կորակ մոտամոտ տարիներս, փոխանակ ուրախանամ, հրաժարվեցի, դուչս բեմին չէր հասնում, այսպես էի անում, ինչներ եմ, ոնց կարամներ եմ, իմ երեխուն սպանողին ոնց մոռանամ, մամաս էլ հարևանուհու հետ ինձ ժամանակել, մտածում եմ, որ պարկում եմ վեր եմ կենալու, թե չէ։ Տիկին Ռոզա, մեծ դժվարությամբ ընդունեցիք, ինչու՞։ Չէիք ուզում, որ հանդիպեինք։ Ահա, որովհետև ինչպեսի ես եղել եմ, նրա մի քառորդ մասն էլ չկամ։ Դրա համար առաջ ես ուզում էի, որ նկարահանվեմ, բայց հիմա բոլորովին չեմ ուզում, որովհետև այն չեմ, ինչ եղել եմ, չկամ։ Դրա համար։ Ինչն է մնացել։ Ոչ մի բան։ Լավ, էլի տիկին Ռոզա։ Ծնվել եմ 29 թվականին, 1929 թվականին, բայց երբեմն չես մտածում էլի քո այդ կյանքի, որ պետք է վերջն ենթադրենք, մահանալու ես բան, չես մտածում դրա մասին, նպատակներ, երազանքներ, ցանկություններ, բայց բնության այդ չարաբաստիկ օրինաչափությունը հաշվի չի նստում մարդ արարածի ցանկությունների հետ, դրա համար այդպես փոխում է մարդուն, այն չեմ, ինչ որ եղել եմ։ Ինչ ցանկություններ ունեք, ինչ պլաններ ունեք։ Հիմա ոչ մի պլաներ չունեմ արդեն, մտածում եմ, որ պարկում եմ վեր եմ կենալու, թե չէ։ Բայց ժպտալով եք ասում դրա մասին, փիլիսոփայաբար եք մոտենում, կյանքին։ Դուք ձեզ երկարակյաց համարում եք։ Ես երկարակյաց եմ, իհարկե, 96 տարեկան երկարակյաց չի։ Երկարակյաց է։ Հա, երկարակյաց եմ։ Ինչի շնորհիվ։ Գիտեք ինչ կա, բնավորությամբ շատ բարի եմ, հիշաչար չեմ բոլորովին։ Կյանքումս ոչ մեկի մի վիրավորած չկամ, ինձ վիրավորել են, բայց ես հավատում եմ Աստծուն ու շատ էի կարդում Աստվածաշունչ, ընդեղ գրած է, որ չարությունով մի պատասխան է, դա իմ գործն է։ Ես միշտ էլ վիրավորել են, բան են արել, մտքումս ասել եմ, կարող ասեն անիքն ասել չպատասխանեց, բայց Աստվածաշունչը ինձ շատ էր օգնում, այն ժամանակ շատ էի կապված, հիմա մի քիչ տեսողությունս էլ չի, մի քիչ լավ չեմ կարդում էլի, բայց միշտ էլ կապված եմ եղել Աստվածաշունչի հետ։ Ծնվել եմ Տավուշի մարզի Շամշադինի շրջանի Արծվաբերդ գյուղում։ Արծվաբերդի պատվավոր քաղաքացի եմ, լավ ծնողներ եմ ունեցել։ Ծնվել եմ շատ արվեստասեր մարդու ընտանիքում։ Հայրս շատ արվեստասեր էր։ Ինչքան հյուրախաղեր էին գալիս գյուղը, գնում էր ներկայացումները նայում, ինձ էլ հետը տանում էր միշտ։ Նայում էր հետն էլ դերասաններից, որին որ ներկայացումն դուրը եկել է, այդ ներկայացումն դերասաններից մի երկու հոգի բերում էր, անպայման հյուրասիրում էր, շատ էր սիրում արվեստը։ 6 տարեկանում առաջին անգամ թատրոն գնացիք։ Ուրեմն այնպիսի ներկայացում էր, հայրս իրան առաջի տեղը ուներ, միշտ էլ ընդեղ նստում էր, ինձ էլ հետը տանում էր։ Վազելով գնացի, ասի ես էլ եմ ուզում խաղամ, դուչս բեմին չէր հասնում, այսպես էի անում, ես էլ եմ ուզում խաղամ, հետո հայրս եկավ ձեռքիցս բռնեց տարավ, ասեց չխանգարեց, էլ քեզ չեն բերի թատրոն, հետո գնաց պատերազմը, ինքը զոհվել է հայրս, զոհվեց, էլիս թատրոն տանող չկար, մի անգամ էլ կինոյի տոմսավաճառը պապայիս ընկերն էր, ես գնում էի առանց տոմսի, կինոն նայում էի, թույլ էի տալիս, բայց ներկայացումներին գնում էի կանգնում, ոչ ոք չէր թողում, որ ես մեզ մտնեմ, դե փող չունեի, որ տոմս առնեի, չէին թողում։ Մի օր էլ որոշեցի կինոն նայելուց հետո թաքնվեմ դահլիճում, որ ներկայացումը սկսվի, ես դուրս կգամ։ Ժամը 2-ն էր,
կինոն նայելուց հետո բեմի տակ բացած է, նստեցի, որ չերևա։ Հետո էլ դուրս եկա այն ժամանակ, որ ներկայացումը եղել վերջացել է, դու միասին քնել մնացել են։ Դուրս եկա, տեսա մարդիկ դուրս են գալիս, մամաս էլ հարևանու հետ ինձ աման եկել, իմացել ա, որ ներկայացում կա, իմացել ա, որ անպայման թատրոնում կլիներ։ Հա, եկավ ինձ տարավ, վրեժ ջղայնացա, որ չի կարելի է այդքան ուշ ինձ ու ես եկել։ Մայրս ջահել էր, 3 երեխաներ էր պահում, հայրս զոհվել էր։ Հայրը շատ հյուրասեր մարդ ա եղել, շատ սիրված ա եղել շրջանում ինքը, բայց երիտասարդ հասակում զոհվել ա։ Ոնց եղավ, որ դուք Բաքվում դպրոց գնացիք, դպրոցական տարիները հիշեք։ 9-րդ դասարանը գյուղում սովորել եմ, 10-րդ դասարանը չգիտեմ ինչ էր պատճառը, երևի ուսուցիչները զոհվել էին, թե ինչ էր, 10-րդ դասարանը պետք է Բերդում գնայինք, շրջկենտրոնում սովորեինք։ Ես այնտեղ բարեկամ չունեի, իսկ տուն վարձել հնարավոր չէր։ Իմ հորեղբայրը Բաքու էր ապրում, ուսուցիչ էր, Մխիթարյան Պավելը։ Մայրս ուղարկեց հորեղբորս տուն։ Այնտեղ եմ ավարտել 10-րդ դասարանը, լավ սովորող եմ եղել։ Հորեղբայրս ինձ ստիպում էր, որ գործերս տամ մանկավարժական ինստիտուտ։ Ես համաձայն չէի, ասի ես դերասանուհի եմ դառնալու։ Մանավանդ հայրս էլ պատերազմից գրում էր մամայիս, Յասաման ջան, Ռոզան դերասանուհի է դառնալու, չխանգարես, ինքը շատ է սիրել արվեստը։ Մամաս էլ չի խանգարել բոլորովին, ընդհակառակը։ Ես գնացել եմ ինստիտուտը, ընդունվել եմ, ոչինչ էլ չի ասել։ Այդպես էլ ես եկա գյուղ, գնացի Երևան, գործերս տվեցի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը, ՑՍՌՄ ժողովրդական արտիст Վաղարշյանի կուրսը։ Այնտեղ էլ վերջացրի։ Դիպլոմայի ներկայացումից հետո, որ վերջացնում ենք, գալիս են ռեժիսորները նայում են, թե որ դերասանն է իրենց պետքը, որ վերցրեն իրենց մոտ։ Վավիկ Վարդանյանը եւ Վաղարշյանը ժպիտով լավ տրամադրությամբ եկան, ասին, քեզ լավ լուր ունենք հաղորդելու։ Բա ինչա, քեզ այստեղ 2 թատրոնի ռեժիսորները ուզում են, Սունդուկյան ու դրամատիկական թատրոնը։ Ես էլ հիմարի նման փոխանակ ուրախանամ հրաժարվեցի, մտածեցի այդ մոմենտին, որ հանրակացանից անեն, որտեղ կապրեմ։ Ես որպես լավ սովորող թոշակ էի ստանում, թոշակով էի ապրում։ Էլ չմտածեցի, որ աշխատավարձս բարձր կլինի։ Հրաժարվեցի, որ շատ եմ փոշմանել։ Վաղաշ Բագդանիչը ասեց, Ռոզա ջան, թատրոն ինստիտուտ չէ, թատրոններում լինում են ապաշնոր դերասաններ, որ իրենք ճարպկությամբ վերև են մագլցում։ Դու շատ շնորհալի ես, շատ խելոք ես, խեղճ ես, քեզ շատ կօգտագործ են, բայց ստվերում կպահեն։ Եվ այդպես էլ եղել է։ Իմ կոչումները ես շատ ուշ եմ ստացել։ Չնայած Արաքում չեն անտեսել, Մովսես Խորենացին մրցանակ եմ ստացել, մեդալներ եմ շատ ստացել, ոսկի մեդալներ, բաներ, դրա փոխարեն, բայց կոչումներս ուշ եմ ստացել ու միշտ հիշել եմ այդ իրենց ասած խոսքերը։ Մհեր Մկրտչյանը ձեր համակուրսեցին էր, չէ՞։ Ֆրունզե Մկրտչյանը ինձ հետ է սովորել ինստիտուտում։ Հա, հենց այդ ա, որ եթե ես ժամանակին ասեի համաձայն եմ Երևանում մնալու, հանրակացարանն է պատճառը, որ մնալու տեղ ունենամ, ինձ կթողեին, որ մնամ, ես չեմ ֆայլնել, որ ասեմ, որտեղ Ֆրունզիկը և հանրակացարանում էր ապրում, և Սունդուկյանում աշխատում էր, ինձ էլ կպահեին, իսկ ես հիմարաբար հրաժարվեցի։ Ինչի համար եք կյանքում փոշմանում։ Միայն հենց դրա համար, որ չեմ մնացել մայրաքաղաքում։ Ուրիշ բանից չեմ, ունես բաներ չի եղել, չեմ փոշմանել, այդպիսի բան չի եղել։ Մասնակցում էի գյուղում արդեն ինքնագործ խմբերին, դե պարապ էի, շատ էի փոշմանել, բայց ուշեր, գնում էինք գյուղերը խաղում էինք, դրա համար։ Մեկ էլ Կիրովական էր կոչում են ժամանակ, Կիրովականից Սոկրատ, արվեստի վաստակավոր գործ Սոկրատ Ակմակչյանը իրան թատրոնով եկել էր հյուրախաղերի Շամշադին։ Մենք ունեինք ցերեկային ներկայացում Նամուսը, եւ ես զբաղված էի, նա նայեց ինձ,
ցերեկային ներկայացումը եւ ինձ հրավիրեց Կիրովականի թատրոն եւ չեմ փոշմանել որ եկել եմ որովհետեւ գյուղում ինչ պետք է անեի այդպես եկել եմ շնորհիվ Սոկրատ Ակմակչյանի եւ Շահվերդյանի ստացել եմ շատ բազմաժանր դերեր գլխավոր եւ կենտրոնական 180 դեր եմ խաղացել այդքան մարդու կյանքը ապրողը ոնց կլինի այդքան մարդու կյանք եմ ապրել ոնց կլինի հա շատ բան եք տեսել կյանքում այսպեսին կլինի ինչպեսին հիմի ես կամ բազմափորձ շատ ապրած շատ տեսած շատ ապրած շատ զգացած եւ լավը եւ վատը այո սկզբից ես եղել եմ միայն որ ինստիտուտից եկել եմ կոմիկ դերերի խարակտեր դերերի դերասանուհի բայց շնորհիվ Սոկրատ Ակմակչյանի ու Շահվերդյանի դարձել եմ բազմաժանր դերերի դերասանուհի իմ առաջին դրամատիկ դերն էլ եղել է Շուշանը Պեպոյում տապալված դեր չեմ ունեցել բոլոր դերերս էլ հավասար սիրում եմ ու չեմ մոռանում բա ոնց էիք անգիրանում այդպես լավ հենց դա իմ հիշողության պատճառով նաև թատրոնի շտաբ օգնությունն էի ով հիվանդանում էր կամ մի պատճառով ներկայացումը չէր խաղում ռեժիսորն ինձ էր տեսնում թե պետք է անպայման խաղաս մի հատ կարդում էի արդեն գիտեի հրաշալի հիշողություն ունեի բոլորի դերը ու չեմ ասել իմ դերը չի մի անգամ ախայծունողներ ներկայացումը նայում էին Միրոն Ջուլհակյանի ներկայացումներ երիտասարդ ռեժիսորներ հիմա ինքը չկա եւ այդ ներկայացումը նայել են հետո չեն ընդունել որովհետեւ լավ չի եղել ոչ թե ռեժիսորն է վատ բեմադրել այլ գլխավոր դերակատարը հաջող չի եղել եւ թույլ չեն տվել առաջին ներկայացումը խաղան պրեմիերան որովհետեւ տոպսերն վաճառված ա եղել դրա համար ռեժիսորն ասել է ունեն երկրորդ դերակատարը նա կարող է խաղալ նշանակել են առավոտյան ժամը 11-ի ներկայացում որ պետք է խաղալ ես էլ տանն էի մեկ էլ 11:30 Շահվերդյանը զանգում է ինձ թե բա պետք է վաղը պրեմիերա խաղաս բա ոնց պետք է խաղամ ես դեր գաղափար չունեմ պատրաստ չեմ ես նույնիսկ ներկայացումը չեկա նայեմ ասի ես չեմ կարող ես գիտեմ որ կարող ես պետք է անպայման վաղը խաղաս ներկայացումը դերը ուղարկեց ամբողջ գիշեր ես պարապեցի այդ դերը մի տետր լիքը դեր դե գլխավոր դերակատարն է ամբողջ գիշեր պարապեցի առավոտյան գնացի ներկայացումը խաղացի ընդունեցին շնորհավորեցին եւ թույլ տվեցին որ պրեմիերան խաղանք արդեն առաջին ներկայացումը երեկոյան էլ գնացել եմ պրեմիերան եմ խաղացել հանդիսատեսը շատ լավ ընդունեց ես դերս մեծացրել եմ իմպրովիզացիա եմ արել դերը որը ստանում եմ ես հետաքրքրվում եմ այդ դերի կերպարի մասին ինչպեսի ընտանիքում ինչ միջավայրում է մեծացել այդպիսի բաները միաձուլվում են ինձ հետ եւ ծնվում է նոր կերպարը Բաբկեր Ներսիսյանը եկել էր մեզ մոտ Պեպո էր խաղում ասեց ով է Շուշանը մայրը էլի իրա ինձ ցույց տվեցին այն ժամանակ ես նիհար ավելի շատ ջահել էի երևում քան կայի ասեց բայց սա երեխա է սա ինձ ոնց մայր կդի վառանձել են ես Պեպոյի համար մեծ եմ Սոկրատ Ակմակչյանն ասեց որ նա կարողանում է փոխվել մի կան հանգստանա գրիմ անելուց մոտը նստեցի գրիմներս անում էի բան հագնվեցի զգում էի որ ինքը լավ է զգում բայց չուզեց Կիրովական խաղալ չվստահեց գնացինք Դիլիջան խաղացինք այնտեղ հավանեց եկանք Կիրովականում խաղացինք Պեպոն այդպիսի տեսարան կա որ իրեն բանտ են տանում բռնում են Պեպոյին չէ այդ տեսարանը բեմում էր երկրորդ հարկա սարքած աստիճաններով պետք է բարձրանամ իրեն ճանապարհեմ մեկ էլ այդ մոմենտին ես իմպրովիզացիա արի ոչ թե ոտքով բարձրացա այլ չոքեչոք լացելով բարձրացա վերև նախավերջի աստիճանների վրա կանգնեցի ինքը շուռ եկավ տեսա որ չոքեչոք ոնց եմ գնում բարձրացրեց դրեց կանգնեցրեց մոտը
փաթաթվեց, ասեց լավ իս, դեդի ջան, կենացվալ է, դեդի ջան, լավ իս։ Այդպես հանդիսատեսը դե չգիտեր, որ այդ տեքստը կա, թե չկա, ասեց ինքը, որ ես հանգստանամ։ Ու ինքը հեռուստացույցով իրան բարձր կարծիքն է հայտնել իմ դերակատարման մասին։ Այդպես եղել է նաև աշխարհնայոշուր եկել ներկայացումը Գուրգեն Ջանիբեկյաններ եկել Մարգարեր խաղում, մեկ էլ նայելի հավանել էր հեռուստացույցով իրեն բարձր կարծիքների ասեց իմ մասին։ Ուրել շատ եմ ես շրջագայել, 3 անգամ եղել եմ Ֆրանսիայում, 3 քույր ներկայացումով Ֆրանսիայում, Պորտուգալիայում, Ժնևում, մի անգամ Լատվիայում, այդպես։ Հետո միշտ շրջել եմ Վրաստանում, Ռուսաստանում, Մոսկվայի, Մալտայի երկրամասում, Բաքվում առաջ հարաբերությունը լավ էր, գնում էինք Բաքու հյուրախաղերի ներկայացումներով, որտեղից էլ վերադարձել եմ լավ ռեցենզիաներով, թերթերում գրված իմ դերակատարումների մասին։ Ներեցեք, որ ես անհամեստություն եմ անում, դե ստիպված եմ որ ասեմ։ Իրավունք ունեք, Տիկին Ռոզա։ Ձեր ամուսնուն ո՞նց հանդիպեցիք, Տիկին Ռոզա։ Ո՞նց սիրեցիք իրար, ռոմանտիկ էր։ Իմ ամուսինը Հա։ իրան ընտրել եմ, հավանել եմ եւ չեմ փոշմանել, ինձ շատ է օգնել։ Մեր գյուղից է եւ մեր ազգից, նա էլ Մխիթարյանն է, բայց բարեկամ չենք։ Շատ լավ մարդ էր ինքը, բարի մարդ էր շատ։ Նա ինձ երբեք չի խանգարել։ Մենակ ամուսնանալուց ասի, ես դերասանուհի եմ ախր, մտածելով, որ ինքը համաձայն չի լինի, էլի, թե ես արվեստը սիրում եմ, ոչինչ, ինչ անեմ, ես էլ ինժեներ եմ, կարող է ինժեներն էլ քեզ չի դուր գալիս, ուզեց ասի, ես դերասան չեմ, ոնց ասեմ, ուշադիր ա եղել իմ նկատմամբ, երեխեքիս նկատմամբ, շրջագայության մեջ էի միշտ, երեխեքիս քիչ եմ նայել, սրտի ցավում եմ ասում, ամուսինս ինժեներ էր բնավորությամբ եւ երբեք ինձ շատ է օգնել, ինձ չի խանգարել։ Ինքը երեխեքին եւ նայում էր եւ աշխատում էր։ Աղջիկ ասուկ մեծ տղայիս ինքը միշտ նայել է։ Իսկ արգիշտիս որպեսզի ազատ դերասանին ինձ հետ էին դնում, որպեսզի գանդեղ երեխային նայի հյուրանոցում ես խաղամ։ Եթե ինքը չլիներ, ես չէի կարող երեխեքին թողնել ու գնալ հյուրախաղերի։ Երեխաների շատ եմ թողել, ինքը նայել է, ես ամենակիչը 6 օրով, 10 օրով գնում էի այդ շրջանները Թբիլիսի, Ախալքալակ, Ախալչխա, Ադրբեջան, ամեն տեղ ման եմ եկել, այդ արտասահմանները, ամուսինս ինձ օգնել է, երեխեքին նայել է, մի անգամ չի ասել, որ մի գնայելի, այդպիսի բան չի եղել, ընդհակառակը գալիս էր ներկայացումները նայում էր եւ շնորհավորում էր, լավ էր ասում, ենթադրենք մի տեղ մի բանը ուրիշ ձևի ա եղել, ասում էր ինչի էր այդպես, սիրում էր դիտողություն անի։ Համ խրախուսում էր, համ էլ քննադատում։ Հա, սիրում եմ իմպրովիզացիաներ անել եւ ռեժիսորները ընդունում են այդ իմպրովիզացիան, բայց ինքը ոչ թե քննադատում էր, ասում էր այդ բա չկար։ Ինչպես կես դար միասին ապրել երջանիկ, ինչի շնորհիվ է ընտանիքը ամուր։ Ընտանիքը ամուր շնորհիվ է, եթե ամուսինն իրար լավ են հասկանում։ Ներողամիտ են մեկը մյուսի նկատմամբ, իրար ճանաչում են, հասկանում են, ընտանիքը կարող է վեճ լինի, մի բան լինի, իսկույն հիշաշար չլիներ նայել, չնայած մեր մեջ վեճ չի եղել, ես բնավորությամբ շատ լռող եմ, ուշադրություն չեմ դարձնում, չեմ պատասխանում, չեմ խոսում, չեմ խառնվում։ Իսկ կենցաղում կարելի ասած, որ պահածոներ եք պատրաստել, եփել եք, սիրում եք կենցաղը, խոհանոցը սիրել եք։ Այո, սիրել եմ, ես շատ էի շրջում հյուրախաղերի, շատ եմ զբաղված եղել։ Գալիս էի գիշերները ծահապահածոներ էի պատրաստում, գիշերներ երեխեքի շորերը լվանում էի, առավոտ հարթուկում էի, չորացնում, որովհետև այդ մի խումբը, որ վերադարձել է գաստրոլներից, մի ուրիշ ներկայացում են տանում։ Ես այն մի ուրիշ էլ էի զբաղված, այն մեկում էլ էի զբաղված։ Ես չէի հանգստանում։ Դրա համար գիշերները անել եմ,
հատոներ, բաներ, ամեն ինչ, խոհանոցը սիրում եմ, չէ, ես հարմարվել եմ կենցաղին, եմ հարմարվել ամեն ինչ, պետք է դժվարություններին էլ հաղթահարես։ Ոնց հաղթահարես դժվարությունները, Տիկին Ռոզա։ Ոնց հաղթահարեմ դժվարություններին, պետք է դիմանաս հաղթահարես, լինում են դժվարություններ, դե ոնց ասեմ, պետք է դիմանաս, ես շատ գիտեմ։ Ոնց եք դիմացել դուք։ Ինքնաներշնչումով, հա, երևի ինքնաներշնչումով։ Հա, Դուք ասում եք ես դերերս կրկնում եմ, որ վատ չզգամ։ Ինքդ քեզ ինքս ինձ զբաղեցնում եմ, ինքս ինձ հանգստացնում եմ։ Նա էլ զիջող էր, ես էլ ամեն բանի մասին խոսացած չեմ, միշտ լռել եմ, որ ինքը վատ բան չի արել, որ լռել եմ, ուղղակի լինում են չէ փոքր բաներ, որից այդ բաներ ուշադրություն չեմ դարձրել, ինքն էլ անուշադիր չի եղել, իմ նկատմամբ շատ ուշադիր է եղել։ Երջանիկ ընտանիքի համար Երեք երեխաներս էլ բարձրագույն կրթություն են ստացել, երեքն էլ լավ սովորող են եղել, համ մոտները չեն եղել դասները պարապել փոքր ժամանակ, համ իրենք ընդունակ են եղել շատ։ Ունեցել եմ 2 տղաներ և 1 աղջիկ սամնացել, տղաներս լավություն անելու պատճառով ջահել երեխեքին սպանել են։ Այդ Կոլյանով Վլադիմիրը իրանց համար լուսավոր աշխարհում բան են գալի, իմ երեխեքը չկան։ Լավություն են արել ու այդ կորել։ Ջղայնանում չարանում եք այդ մարդկանց հանդեպ, թե կարողացել եք ներեք։ Դե ինչ ներեմ, ոնց կարամ ներեմ, թող Աստված էլ իրանց պատժի։ Դա այնպիսի բան չի, որ կարողանաս ներես։ Ուրիշ բան է ինձ վիրավորեն, ինչ ասես անել, բան չեմ վիրավորվի, կմոռանամ, բայց այդպիսի բանը ոնց իմ երեխուն սպանողին ոնց մոռանամ, դա հնարավոր չի, մենակ իմ մասնագիտությունն է ինձ պահել, որ ես դիմացել եմ, որ դիմանում եմ։ Կարինեն սփոփանք է, մխիթարանք է։ Այնքան ուշադիր, որ ես միշտ ասում եմ, այ մամա ջան, ես քեզ համար ոչինչ չեմ արել։ Շատ ուշադիր է Օֆելիա ջան, վերին աստիճանի, և սննդի կարգում, և այդ ուշադրության, այդ մաքրության, ամեն ինչի համար վերին աստիճանի ուշադիր է։ Իմ մաման ինձ հետ չի ապրել, բայց ոչինչ չեմ արել, մամայիս համար սիրտս ցավում է, որ հիշում եմ ինքը ինչքան լավություն անում այդ մոմենտին ասում եմ, գեղուկներս որ կտրում ասում եմ, մամա ջան, քեզ համար ոչինչ չեմ արել, ամեն մի բանով միշտ հիշում եմ, չէ, շատ ուշադիր է, պես ասել է լավ, ինքն էլ։ Տիկին Ռոզա, ձեր զարդերը, ձեր հագուստը դուք եք ընտրել միշտ, հիմա դուք եք ընտրում, որի հետ հագնեք, ոնց համադրեք։ Ես սիրում եմ ես ընտրեմ, իմ ճաշակն ու իր ճաշակը շատ տարբեր է, ոնց որ իմ աղջիկը չլինի, տարբեր եք ճաշակով, ես իմ ճաշակն ունեմ, ինքը իրան, ես որ ինձ հագցրել է իր ճաշակով, բայց իմ ճաշակը չի հագցրել։ Հիմա նկարագրեք, որ եթե ձեր ճաշակով հագնեիք, ինչ կհագնեիք։ Ես ասեցի էլի են սիրելվի բլուսկաս առաջ համորկայով, այդպես սիրուն էր շատ, նա կհագնեի, բայց ինքը ես հագցրել, վառ գույներ եմ սիրում։ Որ գույները։ Սիրենվի, ոնց էլ լիմոնի, կարմիր։ Մանուշակագույնը կյանքի գույնն է, կյանքի գույնն է։ Այո, վարդագույն, մանուշակագույն, այդպես միշտ այդպեսին եմ հագել։ Կարմիր գույնը շատ էի սիրում, բայց ինձ դժբախտություն պատահեց 2 տղաներից, դրանից հետո կարմիր չեմ հագել։ Կարմիր շորերս էլ ուրիշի եմ տվել։ Ոնց հաղթահարեցիք, Տիկին Մխիթարյան։ Ոնց հաղթահարեցի թատրոնի միջոցով, իմ հանդիսատեսի միջոցով, ինձ շատ է օգնել, թատրոնը մտքի և հուզմունքի տաճար է, միայն թատրոնի միջոցով ես հաղթահարեցի, իմ շատ սիրելի և դրսում, և ներսում իմ հանդիսատեսին շատ է օգնել։
երեկոները, որ պարկում եմ, որպեսզի չհիշեմ, կամ իմ դերերից եմ հատվածներ հիշում, խաղում պարկան ժամանակ, ես շատ քիչ եմ քնում, չեմ կարողանում, կամ ասմունքում եմ, այդպես էլի։ Մի ամենասիրելի քառատող կասեք, ամենաշատը ձեզ բնորոշ։ Տարիներս, ուր մնացին տարիներս, կանաչ, կարմիր, սև, սպիտակ տարիներս, իմ սառն ու տաք ծուռուշի տակ տարիներս, ուր գնացին խեղճ ու կորակ մոտամոմիկ տարիներս, իմ թևաբեկ տարիներս, իմ սիրավոր, իմ ձիավոր տարիներս ուր մնացին, որքան ցավել տվին առանց, որքան սևեր տարիներս, որքան չասված խոսքեր տարան, որքան չասված սերեր տարան տարիներս, ուր մնացին, ինչպես անցան քար քրքրող երկինք խմող տարիներս, այս ինչքան շուտ վրա հասան իմ ցուպավոր, ասուպավոր տարիներս, մենք մի օրով հավաքվեին, գային եւ աճունիս վրա լային, իմ բախտավոր, աղետավոր տարիներս, կանաչ, կարմիր, սև, սպիտակ ապրած բոլոր տարիներս։ Հրաշալի է, շնորհակալ եմ։ Բացում եք հիշողությունս վատ թարացել է, լավ էլ հիշեցիք։ Տիկին Ռոզա, բժիշկների հետ ո՞նց եք, բժիշկի գնում եք, առողջական հարցեր իրենց վստահում եք, թե ինքներդ ձեզ։ Ճիշտ ասած, ցավող տեղ չունեմ, չեմ հիվանդացել, ընդհանրապես միշտ առողջ եմ եղել, ուղղակի ես որ վեր ընկա, ներկայացումը խաղացել եմ, եկել եմ տուն ու վեր եմ ընկել։ Վերջին անգամ բեմ երբ բարձրացաք, քանի տարեկանում ու հետո ինչ եղավ։ Վերջին անգամ մինչև այդ խաղացել եմ, եւ եթե վերջ ընկնեի, մինչև հիմա էլ կխաղայի։ Ձեր ամենասիրած դերը ո՞րն է, որ ամենաշատն է հենց ձեզ բնութագրում։ Գիտեք ինչ, այդ հարցը շատ են տալիս, բայց ես տարբերություն չեմ դնում, որովհետև յուրաքանչյուր դերի մեջ անգամ հոգեկան ու ֆիզիկական ուժ եմ ներդնում, որ չեմ կարող տարբերել մեկը մյուսից, այդ միևնույնն է, թե ասեն որ երեխայդ է սիրում, այդպես ես սիրում եմ իմ բոլոր դերերը, տապալված դեր չեմ ունեցել։ Թատրոն ընտանիքից ոնց որ շատ եք սիրել։ Չէ, այդ աստիճանի չէ, ընտանիքս, և թատրոնն եմ սիրել, դրա համար երեխուս, փոքր երեխուն գրկած տարել եմ հյուրախաղերի, ուրեմն թատրոնն եմ շատ սիրել, ընտանիքս էլ, երկուսին էլ սիրել եմ, թատրոն ինձ համար կենսական անհրաժեշտություն է, կյանք տվող մի ուժ է, երբ որ ինչքան մեծանում ես, այնքան խորանում ես կերպարիդ մեջ, բյուրեղանում է նրա ստեղծագործական միտքը և ավելի խորն ես ճանաչում ինքդ քեզ։ Երևի ամեն դերի մեջ քեզ տեսնում ես, չէ՞ մի տեսակ, ամեն դերից մի հատված դու ես։ Ինչի մասին եք երազում։ Հիմա։ Այո։ Հիմա երազում եմ, որ Մարիամս երեխա ունենա։ Թոռների մասին։ Թոռս, ես մի թոռն ունեմ, երկու թոռ էլ ունեմ, Գերմանիա են ապրում, մեծ տղայիս երեխաներն են, կինը ընդեղ է, երեխեք ընդեղ են երկու թոռս, կարոտում եմ, չեմ տեսնում, հիմի մի հատ թոռ ունեմ, աղջկաս աղջիկն է, երազում եմ, որ մի երեխա ունենա, ու հույս ունեմ, որ կունենա, Մարիամ ջան։ Թող իրականանա ձեր երազանքը, Տիկին Ռոզա։ Ահա։ Ձեր անունը կդնեն։ Իմ անունն էլ է Ռոզա, իմ փեսայի մոր անունն էլ է Ռոզա եղել։ Դե էլ այլընտրանք չունեն։ Չէ։ Սրտով չի ձեր։ Հա։ Սրտով չի այդ անունը։ Իմ անունը որ դնեն։ Հա։ Չէ, պետք է չի, ոնց ուզում են թողնես դնեն, ես չեմ ասի։ Ոնց կուզեն, ինչ անուն կուզեն, են էլ կդնեն։ Առաջադեմ Տիկին Ռոզան։ Առաջադեմ եք, չէ՞, մտածողությունը ձեր առաջադեմ է։ Հա, թող իրանք ոնց ուզում են, այդ անուններ դնեն, բոլորովին ես այդպես բաներ չունեմ։